ազատությամբ կապրեք, որ ձեր հարևանը։ Ոչ, չի ասի, չեմ ապրի։ Ոչ, է թուրք են։ Ոնց կարանք ապրենք, եթե դրանք մեր թշնամին են։ Դե հիմա չի ստացվի, քանի որ մեր սերունդը գնացին Ղարաբաղում զոհվեցին այդ բանը։ Գնալով ավելի վատ է։ Հիմա ասեմ, հայը հայի հետ չի կարող ապրի։ Թուրքը բանը ադրբեջանցին հայի հետ կապրի, չի ապրի, քանի որ աշկնի առաջ շատ վնասներ են տվել, շատ բաներ են արել։ Մեր կոնկրետ օրինակը Ղարաբաղը։ Ղարաբաղը ինչ է։ Ես այնքան եմ արել, իմ տղան ծառայ է Ղարաբաղում, Եղնիկներում, ես ամբողջ տարին այնտեղ եմ եղել, գիտեմ ինչ է։ Եթե լինի հենց վաղը, մյուս օրը դժվար է։ Իսկ եթե լինի 10 տարի, 15 տարի, 20 տարի ժամանակ անցնի հնարավոր, բայց վաղը հնարավոր չէ, որով սպիներ կան, չի վերացվել։ Այո, այո, նոր Հնարավոր չէ։ Դրանց հետ հնարավոր չի։ Որտեղ շատ սրված է, ոչ մեկն էլ չի ընդունի հիմա։ Կոնկրետ ես էլ չեմ ընդունիլ հիմա։ Դե որ տենց ղեկավարությունը իրար դեմ սրված է, ժողովուրդը բանով են լցված, իրանք միշտ դպրոցում էլ, մանկապարտեզում էլ երեխեքին սովորեցնում են, որ հայերը մեր թշնամին են, հայերը ես ինչ են, էլ ինչ